Ֆորտունայի եթերում կիրակնորյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես, նախ Թումանյանի ընտրությունների մասին մեր տեղեկություններով 7 համայնքներում արդեն ընտրատեղամասերը փակվել են։ Ռոպեներ անց կսկսվի քվյաթերթիկների հաշման գործընթացը։ Հիշեցնենք, որ Թումանյանում քաղաքապետի եւ ավականու ընտրություններն էին։ Առաջին իմաստով ընտրությունը բացառիկ էր, քանի որ խոշորացման ծրագրով Թումանյանի միացած 6 համայնքների բնակիչները եւս ընտրելու իրավունք ունեին։ Քաղաքապետի պաշտոնի համար պայքարում էր մեկ թեկնածու, ընտրությունների արդյունքները կհրապարակենք վաղվա թողարկումներում, իսկ հիմա տեսանյութ նախընտրական կրքերի մասին։ Թումանյանում Գիրակի քաղաքապետի ընտրություններ տեղի կունենան, համայնքի ղեկավարի պաշտոնի համար պայքարում է մեկ թեկնածու գործող քաղաքապետ Լևոն Զավարյանը։ Վերջինս քաղաքարշավն արդեն իրականացրել է, այն սահմանափակվել է ընտրողների հետ հանդիպմամբ, նաև դպրոցները այցելել։ Համայնքում ընտրությունները աննախադեպ են, քանի որ խոշորացման ծրագրով Թումանյանին է միացել 6 համայնք, որոնց բնակիչները ևս ընտրելու իրավունք ունեն։ Քաղաքապետի թեկնածուն հանդիպումների ժամանակ հիմնականում խնդիրներին է ծանոթացել Թումանյանը, խնդիրների իմաստով վերջին տեղում է, իսկ քարի Լորուդ, Մարտ, Ահնի, Ձոր, Աթան, Շամուտ համայնքներում, ինչպես Զավարյանն է ասում, ոչինչ չկա, ճանապարհները անբարեկարգ են, գրեթե բոլոր գյուղերում ջրի խնդիր կա, ընտրվելու դեպքում փորձելու է այս խնդիրներին լուծում տալ։ Ես որտեղ գնեմ, ասում եմ, ժողովուրդ ջան, ես քարոզի չեմ եկել, իրար լավ ճանաչում եք, ես ընդամենը եկել եմ իմանալ, ինչ խնդիրներ ունեք, որն է առաջնահերթ, ինչ անենք իրար հետ, որ կարողանա ձեր գյուղը այս վիճակից հանել։ Իսկ թե ինչու են ընտրությունները առանց մրցակցության, Զավարյանը պարզաբանում է, իրենք նախ մտածել են, որ 6 համայնքներից թեկնածուներ կլինեն, հետո պարզվել է, որ ոչ ոք թեկնածություն չի առաջադրել, գործող քաղաքապետն էլ քաղաքապետանի աշխատակցին է հորդորել մասնակցել ընտրություններին, որպեսզի և օրենքը չխախտվի և երիտասարդ ուժերը փորձի, սակայն ընտրություններից օրեր առաջ թեկնածուն ինքնաբացարկ է հայտնել։ Տեսան, որ ոչ մեկը չի դնում, ես էլ երիտասարդ դնասի ուժը հետ ուզում ես փորձի։ Իմ հետ փորձը ինչ էլ է, փորձը փորձան չի։ Մեկ, եթե կտենաս, ես մի քանի օր եմ կաշխատես, կարող է մի հատ լուրջ մրցակիցել ես, մյուս ընտրություններին դու կդնես, ես արդեն մյուսին կդնեմ, թե չեմ դնել, չգիտեմ, բայց մյուսին արդեն կիմանաս, թե ոնց քայլես։ Ինքնաբացարկ ներկայացրած թեկնածուն քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի առաջատար մասնագետ է Էդգար Պողոսյանը նշում է, որ լուրերը, թե ինքը թեկնածություն է առաջադրել, որ աջակցի գործող քաղաքապետին չեն համապատասխանում իրականությանը, իսկ սկզբանե Պողոսյանը լուրջ նպատակ է ունեցել, սակայն վերջում հասկացել է, որ մրցակցությանը չի դիմանա։ Ակնկալիքս մեծ էր, որ ամեն ինչ նորմալ կլինի, կընտրվեմ, բայց հետագայում մտածեցի, որ անիմաստային պայքարը։ Թե շրջապատը ես, թե իր փորձառու աշխատանքը, դե որ փորձառու չեմ ես։ Թումանյանում էլ միացած 6 համայնքներում էլ տրամադրությունները առանձնապես նախընտրական չեն, ընտրությունների մասին քիչ են խոսում, բայց ակնկալիքները մեծ են, բնակիչները հույսով են, որ խոշորացման ծրագիրը իր դրական ազդեցությունը կունենա համայնքների զարգացման վրա։ Մոտակա գյուղերին չենք կարող գնանք ոչ մի տեղ, ճանապարհ չկա բավարշե, գյուղ կա ջուր չունի։ Բացվի աշխատատեղը, շատ ավելի լավ կլնելի, որ մարդիկ աշխատեն։ Աշխատատեղը, միայն աշխատատեղը, եթե աշխատատեղն լինի, մնացածը հաստատ լավ ալնելու։ Համայնքապետի ընտրությունները փետրվարի 14-ին են ընտրելու իրավունք ունեցողները, բացի համայնքի ղեկավարից նաև ավականու անդամներին կընտրեն։ Վերջին իմաստով մրցակցություն սպասվում է, թեկնածուների թիվը գերազանցում է 2 տասնյակը։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Թումանյան։ Հիմա խնդիրների մասին։ Մոլորակ լրատվական այսպես ներկայացրեց 4 շենքի պատմություն, որոնք մեկը մյուսից առավել վատ վիճակում են գտնվում, ու հիմնականում բոլոր շենքերի ճակատագիրը կախված են կառավարության մոտեցումից։ Բնակիչները նշում են, որ իրենց խնդրի մասին բազմիցս դիմել են պետական բոլոր կառույցներին, սակայն սայլը տեղից չի շարժվել մինչև օրս։ Համբարձումյան 8-9 Գրիբայեդովի 8 և Աղայան 65 շենքերն ու բնակիչների դժգոհությունները առաջարկող տեսանյութերում։ Վանաձորի Համբարձումյան 8 հասցեում բնակվողները երկրաշարժից հետո մինչև որս կորցրել են իրենց հույսը, որ կգա մի օր, ու պատկան մարմինները ևս ուշադրություն կդարձնեն իրենց խնդիրներին։ Թեև շենքը ընդգրկված չէ քաղաքի վթարային շենքերի ցանկում, բայց մեղմ ասած այն գտնվում է սոսկալի վիճակում։ Բնակիչներն արդեն 27 տարի է, ինչպես իրենք են ասում, բնակվում են հանրային զուգարանի վրա։ Սաղ զուգարանա, սաղ այդ կանալիզացիաները պատռելա, տեղ չկա կնալու, հնար չկա,
կարմ չենք ապրենք։ Շենքի առաջին երեք հարկերը նախատեսված են եղել խանութների, դեղատան, բնակբաժնի և այլ պետական կառույցների տեղակայման համար, իսկ հիմա այն թալանված, պատերը քանդված անմխիթար վիճակում է։ Սրտի պատճառով չեն գործում ջրամատակարարման և ջրահեռացման խողովակաշարերը, բնակիչները սեփական ուժերով առանձին-առանձին ջրի խողովակը տարել են սեփական բնակարան։ Ջրամատակարարում ընդհանրապես չենք ստանում ձմեռները, մենք ամբողջ ժամանակ տակացնում ենք, վերջապես ինչ պետք է անում ենք, բայց չի լինում, սառը մեջնու տրակը, ու մենք ջրից զրկվում ենք, ամբողջ ձմեռվա երեք ամիսը կարելի ասած։ Ամբողջ կոյուղը ջրերը են, ատրուբեք բնակիչներով հավաքեցինք, որ այդ ելքը լուծենք, հնար չեղա, որովհետև շենքի երրորդ հարկը բաց է, ցուրտը, հա, որը գողանում են, թալանում են այդ խողովակները, կոյուղի որն է, որ ձմեռը գալիս է սաղ սարեսնում, ատրուբեքը տրակացնում։ Շենքի բնակիչները բազմիցս դիմել են թե քաղաքապետարան, թե մարզպետարան, անգամ նախարարություն։ Նրանցից մեկը դեռ 2000 թվականից դիմում է ներկայացել կառավարություն, պատասխանը եկել է, որ կվերանորոգվի ու կամրացվի, բայց մինչև օրս ոչ մի աշխատանք չի կատարվել։ Գնում են քաղաքապետ, ասում են դիմել ենք մենք էլ կառավարություն, կառավարություններն էլ պատասխանում են, ֆինանս չունենք։ Տակն ավելի եւ հավոր է, այս ներքևը, որ երեք կարգը բնակելի չի։ Ու ամբողջ ժամանակ այս ձմեռ մենք լացովու ողբով ենք ապրել, որ ոնց է կեղտաջրում մեր տուն թափում։ Պատկան մարմինների կողմից անտերության մատնված առաջին երեք հարկերը վարորդների ուշադրության կենտրոնում են։ Ըստ բնակիչների վարորդների համար այն ծառայում է որպես զուգարան, իսկ հարակից շենքերի բնակիչների համար աղբավայր։ Շենքերի բնակիչների կողմից փշալալերով փակվել է տարածքը, բայց վարորդներին դա էլ չի խանգարել։ Հիմա էլ մեքենաներով են մտնում։ Ես իրեք հարգը զուգարանի համար է, դուք գնացեք ձեր, իմ ասելով չի, դուք գնացեք ձեր աչքովը տեղեք, գալիս են իրանք, ոտով էլ չէին գալի դիմաշրումի շոֆերները, ավտոյով էին գալի, խայտառակ դրություն է, խայտառակ։ Առաջին հարկերի աղբավայրը անտանելի է լինում ամռանը, կաշահոտությունը տարածում են բնակարաններով, իսկ շքամուտքերում վազվզում են առնետները։ Տարածքը սանիտար հիգենիկ նորմերին չի համապատասխանում, անգամ առողջապահության նախարարության կողմից հետ է արձանագրվել, իսկ քաղաքաշինության նախարարությունը շենքը ճանաչել է նորոգման ենթակա։ Էլ մի հատ դուք ես կարտացեք, թե ինչ է տալիս, ասում են շուտապույտ կվերանորոգենք, շուտապույտը որն է։ Այս խնդիրներին էլ միանում է տանիքի անմխիթար վիճակն ու վերելակի բացակայությունը։ Դե վերելակը ցանկալի կլեր, որ վերելակն է նորոգվեր, որովհետև հաշվանդամներ ունենք ահագինայով, պրոբլեմներ, հիվանդություններով տարապող մարդիկ կան էլի։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Համբարձումյանի նշենքը շահագործման հանձնվել է 1980 թվականին, 5 հարկանի է, ունի 35 բնակարան, 88 երկրաշարժից հետո շենքը դարձել է վթարայնության երրորդ կարգի միջին սահմանի, հիմնականում տուժել են առաջին 3 շքամուտքերը։ Բնակիչների հիմնական մտահոգությունը շենքի տանիքի անմխիթար վիճակն է, թեթև քամի և տանիքի բոլոր թիթեղները շարժվում, թափվում ու փշուր-փշուր են լինում։ Տարածաշրջանին բնորոշ անձրևային եղանակներին ու ձյան հալոցքին շենքի վերին հարկի բնակիչները ժամեր են անցկացնում կտուրում, իրենց ուժերով բազմիցս փորձել են խնդիրներին լուծում տալ։ Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնից էլ խոստացել են փոխհատուցել, սակայն ծախսերը շատ մեծ են, իրավիճակը շատ բարդ։ Տանիքը անմխիթար վիճակը մա, բաբշե տանիք չկա, որ բարձանակ նայեք, դուք էլ կտենաք ինչ վիճակ։ Ես 5-րդ հարկի բնակիչ եմ, 3 անգամ են, որ պեշկ էին վառում, այն ժամանակ 3 անգամ ես տանիք եմ փոխել, բայց մի հատ մեղ չեն տվել, որ ասենք ես 5 դրամը հատկացրել են ինձ Զետկոմից, ես իմ ուժերով 3 անգամ տանիք եմ փոխել, բրցանում եմ պեշկ տալի անտենա դնեմ, աղբեր ջան, չի վերել, շերվում է լրի։ Տանիքում ասենք նորմալ շիպեր չկա, իքան դիմել ենք, նույն վիճակով էլ մնացել է։ Շենքի պատինկից մեկ այլ շենք կա, դրանց միջով էր դուրս հորդում ջրհորդանների ջուրը, խոնավեցնելով երկու շենքերի մի քանի բնակարանի պատերը, ջուրն էլ շենքի բակում կուտակվում ու ձմռանը սահադաշտի էր վերածվում, մյուս եղանակներին լցվում նկուղները։ Այդ ջուրի շներ ամբողջ պատերը ջրի մեջ կորում էր, սենյակներն էլ խոնավությունից ներս են բանը ծափում էր, ստիպած խփել ենք, որ այդ մոմենտները չլինի, ռեմոնտ անենք, մի քիչ մարդավարելն էլի։ Բարձանակ վերևից սենյակը նկարեք, ահա որ վիճակում է, էլի, ոչ մարդ կային, որ մարդը պիտի բնակվի, ոչ չի համապատասխանում։
Համբարձումյանինի բնակիչների մյուս մտահոգությունը աղբահանության հարցն է, շենքին մոտ աղբատար չկա, որոշ բնակիչների անփութության պատճառով նաև կրծողներն են շատ։ 2 կիլոմետր տանամ ենք, որ աղթափեն, կամ մանկապարտեզի հայատնենք տանամ թափամ, կամ բուլղարական դոմիկն ենք հասնում, հետո կռիսներ են վխտում հայատները, ասենք դա էլ երևի ինչ-որ սանիտարական ինչ-որ միջոցներ պետք լինի դրա համար, էլի հենց բանը չկա ոչ մի կոմից, չգիտեմ ես դա ու պարտականություններն է, դա էլ պետք է վերանայվի երևի էլի։ Եթե կար հնարավորա թող մոտիկ դնեն։ Դրամատակայարման համակարգից էլ դժգոհություններ կան, ջուրը միացնում են ուշացումով, անջատում ճիշտ ժամանակին, հոսքի միջին տևողությունը ըստ բնակիչների 4-ից 5 ժամ է։ Վաղը ջրի օր է, զանգում ենք ուրիշ տեղեր գալիս է, ես զանգում եմ ասում եմ ջրմուխ, խիչի ջուրը գալիս, ժամը 12-ին կամ 1-ին կլի, բայց խի եթե առավոտը ժամը 8-ից ջուրը գալիս է, ու չեմ պատասխանեմ, հեռախոսը ցած են դնում, քան բան կասեմ։ Տարիներ առաջ շենքի վթարայնության պատճառով բնակիչներից բնակվարձի գումար չէր գանձվում, սակայն 95-ից հետո շենքի կարգավիճակը փոխվել է, այդ օրից ի վեր վճարներ կրկին պահանջում են, սակայն բնակիչները հրաժարվում են գումար տալ, դրանից իրենց խնդիրները չեն թեթևանա, ասում են։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Մոլորակ։ Վանաձորի 84 վթարային շենքերից մեկը Աղայան 65-ն է, այն 88-ի երկրաշարժից հետո համարվել է քանման ենթակա, նշում են բնակիչները, բայց տարիներ հետո որոշումը փոխում են, շենքը ստանում է 3-րդ վթարայնության աստիճան։ Շենքի ճակատագիրը միջև որս մնում է անհայտ ինչպես բնակիչներին, այնպես էլ քաղաքային իշխանություններին։ Պես շենքը քանման տակ ա եղել, հենց երկրաշարժը եղած օրվանից քանման տակ են դրել։ Հետո ինչ պատճառներով հանեցին, դրեցին վերանորոգման, վերանորոգումն էլ մինչև օրս ոչ մի բան չեն անում։ Որոշումի փոփոխությունից մինչև օրս նորոգման աշխատանքներ կառավարության կողմից չի իրականացվել, նշում է շենքի բնակիչ Հրաշ Սաղաթելյանը։ Միայն 2013-ին բնակիչների ուժերով ինչ որ չափով ամրացվեց շենքի հիմքը, բայց վերանորոգումից հետո էլ դեռ խնդիրները շատ են։ Ֆունդամենտը ամեկը 3000 մանը փող են հավաքել, ցեմենտ են կառել, քար են կառել, մարտ են վարձել, որ աշխատեն, էլի անեն, բայց դա հիմք չի։ Բնակիչների միջոցով 2013-ին անգամ համապատասխան մարդ է հրավիրվել, ով զննելով շենքը հատուկ փաստաթղթով որոշում է կայացրել շենքի բոլոր խնդիրներն էլ ներառված են այդ փաստաթղթում։ Բնակիչներն էլ դա ուղարկել են կառավարություն, ու մինչև հիմա պատասխան չկա։ Պատկան մարմինները գերեզմանի պես լուռ են, ասում են վթարայինի բնակիչները։ Բողոքել ենք շատ շատերին, բայց ոչ մեկն էլ մեզ ներդրում չեն արել։ Կարծես թե մենք Ամերիկայից ենք, եսին որպետությունից ենք, Պարավյանն էլ ենք բողոքել, քաղաքապետին էլ թղթեր ես կարամ ձեզ ցույց ներկայացնեմ։ Խոնավությունից խախտվել ու փլվում են շենքի պատերը, նկուղում ջուր է հավաքվում, տանիքն էլ հիմնանորոգման կարիք ունի, սրանք այն խնդիրներ են, որոնց լուսման համար բնակիչների ուժերը քիչ են։ Վերջիններիցս մեկն էլ նշեց, որ շենքի հիմքը այնքան է խախտվել, որ փողոցով անցնող մեքենաներից պատերը դղրդում են։ Ավտոները անցնում են, մեծ ավտոներ, ասում են շենքը ոսոր շարժման մեջ է, երկրաշարժ լինի էլ, անթաց շարժվում է։ Շենքում վնասված են ոչ միայն պատերը, այլ նաև ջրամատակարարման և ջրահեռացման խողովակաշարերը։ Շենքում ջրամատակարարումն էլ շուրջօրյա չէ, բնակիչների խոսքով սա թեև խնդիր է, բայց չկա չարիք առանց բարիքի, եթե ջուրը մշտական լիներ, խողովակաշարերը չէին դիմանա։ Մենք չենք միացել այդ 24 ժամյա համակարգին, մենք հլանորից են առաջվա օրու մեջ հով ենք, եթե միացնեն դա, շենք հաստատ կպայթի, որտեղ այդ 60 տարվա այդ հոտած այդ խողովակաշարը այդ ուժեղ ջրին կդիմանա այդ։ Թե ինչպես է որոշվել իրեն ճակատագիրը, բնակիչները չգիտեն, սակայն հուսով են, որ մի օր գուցե կառավարություն ուշադրություն կդարձնի և իրենց, և իրենց խնդրին։ Բնակիչները նշում են, որ պատրաստակամ են որոշակի ներդրում անել, եթե որևէ ծրագիր լինի։ Ներկայումս 32 բնակարան ունեցող շենքում բնակեցված են մոտ 2 տասնյակը։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մի հատրափարիտ կպցրենք եղբայրական գերեզման, որևէտև այս շենքը փուլկի գա, բոլորը ստակին մնալտեն, կբերեն մի հատ քարկը, գցեն, կդառնա եղբայրական գերեզման։ Բնակիչների հորատեսական կանխատեսումներն ապագայի վերաբերյալ և վաղվա հույսի բացակայությունն արդարացված են։ Պատահական չէ, որ Գրիբոյեդովի 6-րդ շենքը եղբայրական գերեզման են վերանվանել։ Այստեղ խնդիրները վերջին 27 տարիների ընթացքում գնալով խորացել են։ Շենքը շահագործման հանձնվել է 83-ին և ունի 9 հարկ։ 88-ի երկրաշարժից հետո շենքում նախատեսված և ժամանակին ամբողջությամբ բնակեցված 80 տներից զբաղված է 2 տասնյակը միայն։ Առաջին երկու շքամուտքում բնակվողներ չկան, շենքի տանիքն ու վերին հարկերը շարքից դուրս են եկել դեռ վաղուց, ու գնալով վիճակն ավելի է վատթարանում։ Անցյալ տարի օրինակ պատերը մասայաբար փլվում էին, բարեբախտաբար փլուզումների հետևանքով տուժածներ չեն եղել։ Սերակով,
Երկրաշարժից հետո շենքի քանդման որոշում էր կայացվել, բնակիչները հեռացել էին իրենց տներից, այնուհետ կրկին վերադարձել տները թալանի չմատնելու համար։ Այդ օրից ի վեր գրեթե ոչինչ չի փոխվել։ Տեսանք, որ մեզ մարդատեղ չեն դնում, ասենք թող մտնենք շենքը, շենքը փլվի, մենք էլ տակին մնանք։ Իմ երեխաներին բոլորին շենքից հանելեմ, թող փլվի, ես էլ տակին մեռնեմ։ Շո։ Վիրուս Ստեփանյանը շենքի բնակիչներից մեկն է, 70-ամյա առողջ կինը ստիպված է լինում ամառ ձմեռ ժամեր անցկացնել վերին հարկի ավերակներում։ Պոլիեթիլենից նրա պատրաստած կոնստրուկցիաները քամիների ժամանակ սակայն իրենց չեն արդարացնում։ Ջուրը հոսում է տանիքից ու պատերով իջնում, էլ ավելի վտանգելով շենքում բնակվելու պայմանները։ Կրեշի պանելները, այսա որ դիվորակը կոտրվի։ Ձմեռը ձյունն եմ քերեմ, ամառը անձրևն եմ թափում։ Էլ եսի վիճակի չեմ ստեղ ոչ ապրելու, ոչ հետ պաշտպանելու, լույս չկա, բսի, քանի հետ է մեկ երախից վրա վերենք էլ, տանն ինչքան լվաս կյաման ունենք, սաղ բերել ենք տեղազրել, լել հնարավորություն չկա, այս քամին էլ թելավոնները սաղ ճղտորմա, իլաժները սկտրեց թելավոն առնելով կախելով։ Գրիշը կաթմաո։ Ինյոր ցարգը ես տարել եմ, 7-7 հարգ եմ ապրեմ։ Ինյոր ցարգը տարել եմ 100 հաջան, տղից, վեդրոր շարել որ իմ գլխի չկաթի։ Ջուր էր կաթում բաղնիկից, երեք։ Մարդ են բերել բնակբաժնից, որ տրուբ են փոխել են, սարքել են, ահագին վնաս, ահագին ջուրը թափեց տները, սախտունը։ Հա, տակը ջուր, վերևը ջուր, լրիվ ջուր է։ Միշտ տանիքից հոսող ջուրը հավաքում են պոլիեթիլենի տոպրակներով, շենքի տակ էլ անընդհատ վթարվող հնամաշ խողովակներից է ջուր կուտակվում։ Ջրատար համակարգի փոփոխության ժամանակ ջերմուղից մերժել են շենքը նոր համակարգին միացնել, ջրի առատ հոսքը հաշվի առնելով ու հավանաբար անվտանգության նկատառումներից ելնելով։ Շենքը քանդվում է գործն ու դերից։ Խողովակաշարը, այսինքն դերից։ Այս տեղից դերը չփոխեցին։ Ինչի՞։ Ոսմո քանդող շենքը մենք գործ ունենք անաձաբանից։ Այսինքն դուք հին մագիստրալից եք օգտվում դեր։ Չէ, այստեղ թազան փոխած է, բայց այսքան տեղը հինն է։ Հարու հետ մարդ ենք պիտի քանդել, այդ դեմ է սա քանդած է, սվարկանի տվել, բանաբայց իրավ ճարեցին։ Շենքի չմնակեցված շքամուտքերը տարիներ շարունակ որպես աղբավայր, հիմա էլ որպես հասարակական զուգարաններ են ծառայում։ Հարակից շենքերի բնակիչներն ու թափառականներն ախնային տեղ են բերում գիշերով, այսկ բնական կարիքները հոգացողներն անգամ ցերեկը չեն կաշկանդվում։ Բնակիչների զայրույթը սահմաններ չունի։ Տուալետի մասը ցավը տարեմ, տարեք այնտեղ ասեցեք, թող մարդիկ գան փակեն այդտեղ։ Մատերիալ բերեն, ես կփակեմ։ Նշված խնդիրներով շենքի բնակիչները բազմիցս դիմել են տարբեր կառույցների, այդ թվում քաղաքապետարան, մարզպետարան, անգամ կառավարություն ու ոչ մի դրական պատասխան։ Որոշ խնդիրների փորձել են իրենց ուժերով լուծում տալ, սակայն հարցը համակարգային մոտեցում է պահանջում։ Այնուամենայնիվ չեն կարող շղթել, որ նույնիսկ այս պայմաններում շենքում կա գազ, աղբանությունից էլ չեն դժգոհում, իսկ գարնանը վայելում են շենքի վերին հարկերի ավերակներում աճած ծառերի պտուղները, կատակով կամ էլ լուրջ հյուրերին հրավիրում են լուսանկարվելու։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա արդեն առողջապահական լուր, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Մոլորակ լրատվականը ներկայացնում է նորմետ բժշկական ծառայությունները։ Տեսանյութերի շարքից երկրորդը ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իշտ տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ որ նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ, հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին, այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որը մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100% ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցել է տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են ասենք կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ապարատները լինեն 100% ստերիլ, եւ այդպես է կա
որի հետևանքով բացառում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով և հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծը պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարհով։ Այստեղ կատարվում է նաև պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիքում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, այս պոլիպների առկայությունը, դա բավականին լուրջ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպները դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ և որոնք, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաև ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնվազն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի օգում և կարողատալ ուժեղ արունահոսությունը, հասկանեք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերում և հեռացում է էնդոսկոպիկ եղանակով, թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագայում խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրահատության արդեն ուռուցքի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են, հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից և կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է և ինչու ոչ նաև անհարմարուցավոտ, սակայն նոր մեթոդում դրանք իրականացվում են կարելի ասել աննկատ, դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաև հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուռուցքներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ քիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Հնարավոր է մի անգամ ևս դնել դիսկը նայել ամբողջովին, որ նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա ըստ ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի և հասկանալի, այդպես ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս նոր մեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը նոր մեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները և միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ Տես, աղիքը քիչ է դեֆորմանը 12-ում ընդհանրակի մասին է խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի որ գա։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից, դաժե գալիս են, նույնիսկ գալիս են ախորքյալակից, բաներից, Լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հաճելի կիրակ նորյա երեկո եմ մաղթում, ցտեսություն։